Երեքշաբթի 65 տարեկան հասակում Իտալիայում մահացել է Եվրախորհրդարանի նախագահ Դեյվիդ Սասոլին։ Այս մասին հայտնել է նրա մամուլի քարտուղար Ռոբերտո Կուիլիոն։ Սասոլին մահացել է Իտալիայի Ավիանո քաղաքում, որտեղ և հոսպիտալացվել էր։ Միացյալ Նահանգների Մերիլենդի համալսարանի բժշկական կենտրոնի վիրաբույժների թիմն առաջին անգամ հաջողությամբ մարդուն գենետիկորեն մոդիֆիկացված խոզի սիրտ է փոխպատվաստել։ Վիրահատությունից անցել է 3 օր և հիվանդը ըստ մասնագետների իրեն լավ է զգում։ Վիրաբույժների խոսքով վիրահատությունը ցույց է տվել, որ կենդանու գենետիկորեն մոդիֆիկացված սիրտը կարող է գործել մարդու սրտի նման առանց օրգանիզմի կողմից ընդդիմության։ Կանադայի Քվեբեկ նահանգում ալկոհոլ և մարիխուանա գնելու համար գնորդներից պահանջում են պատվաստված լինելու հավաստագիր։ Դա է պատճառը, որ նահանգում պատվաստումների թիվը զգալիորեն աճել է։ Կանադայի կառավարության տվյալներով Քվեբեկի բնակիչների ավելի քան 78%-ը լիովին պատվաստված է։ Սա ավելի բարձր տոկոս է, քան Միացյալ Նահանգների ցանկացած նահանգում։ Ռուսաստանում մեկ օրում հաստատվել է կորոնավիրուսի 15,830 նոր դեպք։ Դեպքերի ընդհանուր թիվը հասել է 10,666,679-ի։ Այս մասին լրագրողներին հայտնել են նոր ինֆեկցիայի դեմ պայքարի դաշնային օպերատիվ շտաբից։ Շտաբի տվյալներով մեկ օրում առողջացել է 19,890 մարդ։ Առողջացածների ընդհանուր թիվը 9,706,802 է։ Մեկ օրում մահացել է 741 մարդ։ Մահերի ընդհանուր թիվը 316,904 է։ Այսօր Կիպրոսի ափերի մոտ երկրաշարժ է գրանցվել։ Եվրոպա միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնի սեյսմոլոգները այն գնահատել են 6.4 մագնիտուդ։ Էպիկենտրոնը գտնվել է Լիմասոլ քաղաքից 112 կիլոմետր դեպի հյուսիս-արևմուտք։ Օջախն ընկած է եղել 2 կիլոմետր խորության վրա։ Տուժածների և ավերածությունների մասին տվյալներ չկան։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։